Մենք մեր մասով պետք է նշեմ, որ հնարավորն ես օպերատիվ արձագանքել ենք իրավիճակի, երկու քաղաքացու հնարավոր է եղել փրկել, նրանք այս պայդրությամբ հիվանդանոցում են գտնվում, երկու քաղաքացիները մահացած են հայտնաբերվել, այս մասով բնականաբար կա համապատասխան ընթացակարգեր քնչական կոմիտեի կողմից նախաձեռնված, արդեն գործընկերները կարծում եմ պատեհպահի հանդես կգան հայտարարություն։ Վարկածներ կան տարբեր, բայց եկեք ես չմտնեմ այդ դաշտ, որովհետև քնչական կոմիտեն արժանահավատ վարկածը եթե արդեն ունենա կդիսպիտես։